Ես պահի դրությամբ մի փոքր այսպես ասած ստագնապային տրամադրվածությունները մի փոքր նվազել են համեմատած առավոտվա լուրերի, առավոտյան 5-ի կողմերը, դե ինչպես գիտեք, սկսվեց այս ամեն ինչը, ու քանի որ ժողովուրդը տեղեկություն չուներ ինչ է կատարվում, միայն որոշ թաղամասերում բնակիչները պայթյունները լսում էին, նույնիսկ տեսնում էին, ու դրա հիման վրա բավականին մեծ տագնապ էր բարձացել, փորձում են ինֆորմացիա ստանալ, հետագա անելիքները ճշտել ինչ անեն, չնայած մեծ մասը արդեն ճամպրուկները հավաքել եւ դուրս էին գալիս դեպի Կիևի ուղությամբ։ Այս պահի դրությամբ ոնց որ մի փոքր նվազել է տագնապային տրամադրությունները, բայց էլի շարժ կա, մեքենաները քաղաքից դուրս են գալի, հիմա այս պահին էլ դա ես տեսնում եմ, քաղաքում այս պահին քաղաքի մեջ խաղաղ է, բավականին շատ ապա տեղեկատվություն է տարածվում ռուսական ԶԼՄ-ներից, մասնավորապես Վարգոնզոն Սիմյոն Պեգովի հայտարել էին եւ նույնիսկ նկար էին հրապարակել, որ արդեն Խարկովը վերցրել են, ու դրա հիման վրա բավականին շատ տագնապային զանգեր ստացանք, բայց փառք Աստծո ամեն ինչ այդպես չէ, Խարկովը ուկրաինական է, այս պահի դրությամբ Խարկովի մեջ հենց կռիվներ չեն գնում, բավականին մեծ հերթեր կան նույն սուպերմարկետների դիմաց, առաջին անհրաժեշտության իրերն են բնակչությունը գնում, որովհետև չգիտեն ինչ կլինի հետո, ամեն դեպքում պատրաստվում են, քաղաքապետը կոչ է անում, որպեսզի բնակչությունը մնա տանը, ոչ մի տեղ դուրս չգա, այդ բաները կարտաներն են հրապարակում բոմբա ու բեժիշյաների, որ Աստարչյանի անհրաժեշտության դեպքում ժողովուրդը կարողանա թաքստոցներ գնալ, կա անհանգստություն, ինձ թվում է դա բնական է, բավականին մեծ անհանգստություն կա, զանգահարում են, որպեսզի ճշտեն ինչ անենք, ինչ սիտուացիա է, բայց որ այսպես հավաքվեն, տագնապային փախնեն, այդպիսի բաներ չկա, բոլորն իրենց տներում են, ոչ միայն հայերի, ընդհանրապես ուկրաինացիների, Խարկովի քաղաքացիների տարհանում չի եղել, գնացել են մարդիկ, որոնք որ իրենց ընտրությամբ ուզեցել են գնալ, նախապես գնացել են, բայց դա այդպես մեծ քանակություն չի կազմել, ես երեք նկատեցի դեռ որ պատերազմը չէր սկսել, ստուգում էի, մոտակա ուրերին բոլոր տոմսերը վաճառված էին, անվտանգտեղ հիմա չկա, Խարկովից եթե գնաս եք Կիև, այնտեղ նույնիսկ ավելի վտանգավոր սիտուացիա կարող է ստեղծվել, դրա համար իմ կարծիքով ավելի լավ է, որպեսզի բնակչությունը նստի տանը, ոնց որ կոչ անում քաղաքապետը, նստել եւ սպասել, կատարել բոլոր հրահանգները, միայն բանկերը չեն աշխատում եւ սահմանափակումներ են դրել, նույնիսկ բանկային քարտերից չես կարող անսահմանափակ անել գումար, ու հերթեր են, բավականին մեծ հերթեր են բանկոմատների մոտ,